Փառք մեր Աստծուն, սիրելի եղբայրներ, քույրեր, Տերը ողորմություն անի, մենք իր առջև ուղիղ սրտերով կանգնենք, մեր միակ նպատակը լինի այսօր Տիրոջը հանդիպել, նրան գտնել եւ իրան մեջ մեր խաղաղությունը գտնելը լինի։ Սիրելի եղբայրներ, քույրեր, մենք գիտենք, որ Սուրբ Գիրքը մեզ ցույց է տալիս այդ բանը, որ պատերազմ կա, կարող է մենք չտեսնենք, բայց իրականում պատերազմ կա, ոչ թե այդ պատերազմը այն մեր պատկերացրած պատերազմն է, որ տանկերով պետությունները իրար դեմ են կռվում, այլ կռիվ կա, որի հիմնական կիսելիքը, հիմնական նյութը նա է, որպեսզի մարդու սրտից գողանան հավատքը առ Աստված։ Հիսուս Քրիստոսի դեմ է պատերազմը, սիրելի եղբայրներ, քույրեր, ասում է հավաքվում են, ժողով են անում Տիրոջ դեմ եւ անոր օծյալի դեմ, որպեսզի մարդուն եթե հասել է, մարդը սկսել է ճանաչել Աստծուն եւ վստահել Աստծուն, Հիսուս Քրիստոսի մեջ տեսել է իր փրկությունը, այդ տեսողությունը, այդ հավատքը գողանա հակառակորդը, եւ եթե դեռ չի տեսել, այնց անի, որ հանկարծ չտեսնի, այսինքն դիրքավորվի պաշտպանական գոտի սարքի, իր ստով այնպիսի միջավայր ստեղծի, որ կուրացնի, որպեսզի չտեսնեն, այդ որ ասում է, որ այս օդի իշխանը կուրացրեց սրտերը անհավատությունով, որպեսզի ավետարանի լույսը նրանք չտեսնեն, որպեսզի մի հատ ծածկոց գծված լինի, ճշմարտությունից զուրկ մնան, որպեսզի չլինի, թե այդ ճշմարտությունը իմանան եւ այն Աստծո խոսքի համաձայն, որ ասում է ճշմարտությունը պիտի իմանաք եւ այն ձեզ պիտի ազատի, որ հանկարծ դա չլինի։ Այս կռվի մասին է, սիրելի եղբայրներ, քույրեր, որ կուզեի մի քանի բան ասել, սիրելի եղբայրներ, քույրեր։ Ուրեմն մենք մեր հոգեվոր կյանքի մեջ տեսնում ենք, որ բազմաթիվ դժվարություններ կա։ Մեր պարտությունները, մեր, ասենք, առավոտ հելել ենք, լավ, ոչ մի մեղք չենք գործել, բայց ներքին ուրախություն չկա։ Ուզում ենք աղոթք անենք, Տեր Աստված, բայց տեսնում ենք, որ մեր ներսը չոր է, ոնց որ ռիսկ չանենք, ոնց որ չստացվի մեր մոտ, ոնց որ մեզ թվա, որ մենք մի բան այն չէինք արել, մի բան պետք է հետներս ոնց որ բերած լինենք, գոնե այն լավ զգացմունք, գոնե խորը փնտրտուքի մասին վկայող մի հատ, որ ասում է ինչպես եղջերուն ջրի վտակներին կփափագի, մի հատ զգացմունք գոնե հետներս բերած լինենք, որ Տերը տեսնի, որ մենք իրան ուզում ենք ու գանք իրան, Աստված պատասխանի մեր աղոթքին, մենք լցվենք ուրախությունով եւ խաղաղությունով։ Ուզում ենք այս բանը, ուրախությունն ու խաղաղությունը չկա, թշնամին կանգնած է մեր կողքը իր բազմաթիվ ապացույցներով, որ դու չես ունենա ընդունել։ Մի հատ դզվի, մի հատ ունեցի այդ զգացմունքները, ունեցի այդ բարի ներսի այդ արկայությունը, լույսը մեջդ ունեցի, որ գաս Աստծուն։ Բայց դե գիտենք, որ սա ճիշտ հակառակն է այն ասացի, որ Աստված է մեզի ասում, սիրելի եղբայրներ, քույրեր։ Աստված մեզ ինչ էր ասում, ասում էր, որ մարդը նստած է խավարի մեջ, չէ՞, խավարի մեջ նստած ժողովրդին լույս ինչ եղավ, ծագեցավ, չէ՞։ Այդ ծագելը, սիրելի եղբայրներ, քույրեր, արևը որ ծագում է, ոնց է, մենք նստած ընդեր ռուշկա ենք պտտում, որ արևը բարձրանա մեզի լույս տա, մենք օգնել ենք որևիցե մեկը մեր սիրելի եղբայրներ, քույրեր, օգնել է, որ առավոտյան արևածագ լինի, չենք օգնել, չէ՞։ Բայց սա շատ ավելի պրիմիտիվ բան է արևի ծագելը, քանց թե որ Տերը որպես մեր արդարության արեգակ ծագում է մեր վրա։ Մենք խավարի մեջ նստած մեկ էլ Աստված որպես լույս մեր վրա ծագում է, մենք իր շողերով տաքանում, ուրախանում եւ ցնծում ենք, այդ ուրախությունն ու ցնծությունը Տիրոջ որպես մեր լույս, որպես մեր արեգակ ծագելով է լինում, այս բանը Աստծուց է լինում, սիրելի եղբայրներ, քույրեր, բայց հակառակորդ ուզում է մեզ համոզի, որ սա պետքա լինի քո ինչ-որ միջնորդությունով, քո անելով, քո միջամտությամբ, եթե ոչ լրիվ քեզանով, գոնե քո օգնելով։ Եվ այդպես մեզ ասում է դուք, որ ուզում եք օրենքով արդարանալ, շնորհքից ընկած եք, չէ՞, Աստծուց, Քրիստոսից ընկած եք։ Այդտենց մեզ հեռու է պահում Քրիստոսից։ Այդ սուտը, սիրելի եղբայրներ, քույրեր, ուրեմն կա կռիվ ճշմարիտ հավատքի դեմ, Հիսուս Քրիստոսի դեմ, որպեսզի մեր սրտից, եթե կա այդ հավատքը, գողանա, եթե չկա, թույլ չտա, որպեսզի լինի։
Ես ուզում եմ մի հատ տեղ կա, Սուրբ գրքից սրտիս կպել է, ուզում եմ կարդամ այդ մի քանի տեղերը, սիրելի եղբայրներ, քույրեր։ Դ թագավորած 6-7-րդ գլուխներից է։ Սա այն պահն է, երբ որ Իսրայելում մեծ սով եղավ, սիրելի եղբայրներ, քույրեր, եւ Ասորեստանի Բենադադ թագավորը իր բոլոր բանակը հավաքեց, ելավ Սամարիան պաշարեց, Սամարիայի մեջ մեծ սով եղավ, քանզի Զանիկա պաշարել են, այնպես որ 1.80 սիկը ղարծաթի ու աղավնի աղբը 1 կապիրճի 1/4 մասը 5 սիկը ղարծաթի ծախվեցավ, այսինքն սարսափելի սով առաջացավ ու սարսափելի թանկություն, որովհետև ոչ մի ուտելու բան չկա, անգամ աղավնու աղբը ես իմ ինչքան թանկ էր։ Եվ այդ ժամանակ, որ ասենք ոնց որ մեր հոգևոր ասեմ, թե կյանքի ռեսուրսները լրիվ սպառված է, այդտեղ ասենք թշնամին հանգիստ կարող ասի, չէ, որ այս վիճակը սենց է, դու ընդունելություն չունես Աստծու մոտ։ Եվ Իսրայելի թագավորը ասում է, այս իրավիճակը տեսնում է, չէ, Պարիսպի վրայով անցնելուց կին մանոր աղաղակեց ու ասեց. «Ով Տեր իմ թագավոր, օգնե ինձի»։ Անիկա էլ ասավ. «Եթե Տերը քեզի չօգնե, ես քեզ ուրկե օգնեմ, կալեն թե հնձանեն»։ Սիրելի եղբայրներ, քույրեր, երբ որ թագավորին կինը խնդրում է օգնիր ինձի, թագավորը լինելով թագավոր, սիրելի եղբայրներ, քույրեր, որ թվում էր թե ինքը պետք է կարենար, ինչ մի հատ խեղճ կնոջ հարցը ինչ պետք է լիներ, որ ինքը չկարենար լուծեր, ասավ. «Քեզ ես որտեղից օգնեմ»։ Այսինքն լրիվ սպառված եմ ես։ Քեզ որտեղից օգնեմ, կալն էլ է դատարկ, հնձանն էլ է դատարկ, կալից օգնեմ, թե հնձանից, եթե Տերը քեզ չօրհնի։ Այսինքն ոնց որ բոլոր բաները մարել է, բոլոր հույսերը, մնացել է մի բան, ասում է, եթե Տերը օրհնի, Տերը օգնի, չօգնի, ես քեզ չեմ կարող օգնել։ Հիմա պատկերացրեք, այս վիճակն է եկել եւ հələ որ թագավորը այս բանն ասում է, բայց երբ որ կինը իր խնդիրը արդեն շարադրեց, թե ինչումն էր, ոնց որ ստեղ թագավորի այդ ոնց որ էլ չդիմացավ, էլի, իր սահմանը ոնց որ սկսեց տրորվել, ասում է կինը, ու թագավորը հարցրեց, քեզ ինչ եղավ, Անիկա ասեց, այս իմ կողքի կինը ինձ ասեց, թե քու տղեդ դուր այսօր Զանիկա ուտենք եւ իմ տղաս վաղը ուտենք, ուստի իմ տղաս երբեցին կերանք, երկրորդ օրը անորսի տղա տուր, որպեսի ուտենք, բայց Անիկա իր տղան պահեց։ Թագավորը այն կնոջ խոսքերը լսած ինպես իր հանդերձները պատրեց ու Պարիսպի վրա են անցած ատենը, ժողովրդի վրա են անցած ատենը, ժողովուրդը տեսավ, որ ահա ներսեն անոր մարմնի վրա քուրձ կար։ Սիրելի եղբայրներ, քույրեր, ինչ եղավ, այնքան էր այդ սովը շատացել, որ ասում է գթասիրտ կանայք իրանց երեխաները եփեցին։ Արդեն հասել էր ծայրահեղ աղքատության, սիրելի եղբայրներ, քույրեր, եւ սովը նենց էր խեղդում, որ մարդը արդեն ինչի ասես ընդունակ է լինում։ Եղել է մեր մեջ այդպես բան, մենք նկատենք, տեսնենք։ Ուղղակի այս սովը որ եղավ, սովը առիթ եղավ, որպեսզի Իսրայելի թագավորը եւ Իսրայելի ժողովուրդը տեսնեն, թե իրանց բնությունը ինչի է ընդունակ, երբ որ սովն է չոքում, չէ՞։ Երբ որ այլևս ուրիշ տեղերից բոլոր հույսերը կտրվում են, մարդը ընդունակը ամենածայրահեղ հակառակ բանին, սիրելի եղբայրներ, քույրեր։ Մարդը ընդունակա, բնության բարգության որդի է, ինչպես Սուրբ Գիրքն է նշում։ Եվ այդ ժամանակ թագավորը իր հանդերձները պատռում է եւ ժողովուրդն էլ տեսնում են, որ ինքը քուրձ է հագել, այսինքն ներքին սուգ ունի։ Եվ այս իրավիճակում, որտեղ ծայրահեղ խավար էր, ծայրահեղ անհուսության վիճակ, թագավորը ասում է, որ մարգարեի մոտ պետք է գնամ ու ասում է, պետք է գլուխը վերառնեմ։ Եվ իր առաջից պատգամավորը ուղարկում եւ գալիս են մարգարեի մոտ, ահա տեսեք, թե ես կարճ ասեմ, էլի, տեսեք ինչ զրույց է լինում մարգարեի հետ։ Թագավորը ասում է, ահա այս չարիքը տիրոջմեն է։ Դե հիմա որ սենց է վիճակը, Տերը տեսել է, չէ՞։ Հիմա որ տեսել է ու ձեն չի հանում, ուրեմն սա չարիք է եւ սա տիրոջից է։ Ասկե հետո տիրոջմեն ինչ հուսամ։ Եկեք ուշադրություն դարձնենք պատերազմին, հլը տենանք որ կողմն է հաղթում, որ կողմն է տուժվում, ըլնում է, չէ, պատերազմի ժամանակ մեկ թշնամին է առաջ գալիս, կռիվ մեկ էլ թշնամուն են բրդում, տենց այդ կռիվը պատկերացնենք, էլի ստեղ շատ սիրուն է նկարագրած։ Տեսեք, թագավորը արդեն էլ սենց չհերիքեց իր բանը, որ տեսավ այդքան ծայրահեղ
խավարը եւ ասում է, որ մեղադրականով ասում է, ահա այս չարիքը Տիրոջից է, ալասկե հետո Տիրոջ մեն ինչ պիտի հուսամ։ Այսինքն ինչն էր այստեղ տուժվել, թուլացել հավատքը, չէ՞ սիրելի եղբայրներ, քույրեր։ Իր ըմբռնումը, Աստծուն ճանաչողությունը, ասում է Տերը չարիք աղերգել մեզի, ուրեմն սրանից հետո էլ ինչ հուսանք Տիրոջից, բան մնաց, որ Տիրոջից հուսանք, ինչ որ կար չունեմ էլ, կորցրել եմ, չէ՞։ Եվ ոնց որ ես մնացել եմ իմ այն բնության հետ, որ կարա իր զավակին էլ էփի ուտի, ինչ անեմ ես, անելանելի ավիճակը, եւ Տիրոջից էլ ինչ պետք է ես հուսամ։ Այս ծայրահեղ անհավատության մեջ, երբ որ խավարի մեջ նստած է ժողովուրդը, բոլորը խոտորվեցին, մեկտեղ անպիտան եղան, մեկը չկա, որ աղեկություն անի, մեկը չկա, որ Աստված փնտրի։ Սիրելի եղբայրներ, քույրեր, մենք չենք կարող ասենք, գիտես ինչ Տեր Աստված, որովհետև ես մեղավոր էի, ընկնում էի, սենց է ելնում, նենց է ելնում, մեղքերի տակ էի, բայց ես քեզ անկեղծ փնտրեցի, դրա համար դու իմ աղոթքս լսեցիր, կարամ այդ բանը իմ կողմից որպես արժանիք բերեմ Տիրոջը։ Չեմ կարա, չէ, որովհետև ասում է բոլորը խոտորվեցին, մեկտեղ անպիտան եղան, մեկը չկա, որ Աստված փնտրի, բայց այդ խավարի մեջ Աստված լուսավորում է իր լույսի ներքո, մենք սկսում ենք տեսնել, որ մենք Աստծու կարիքն ունենք, սկսում ենք փնտրել նրան, բայց դա իր լույսից է, այն արեգակից է, որ ճշմարիտ լույսը նա է, որ աշխարհ եկած բոլոր մարդիկը կլուսավորե։ Այդ մարդ կարա զոնտիկը պահի մտնի պատվալ, որ այդ լույսը չտենա, կարա մերժի, մարդու կամքը չի արհամարում Աստված։ Եթե մարդը ուզում է Աստծուն մերժում է, բայց ինքը իր արեգակը բոլորի վրա է ծագեցնում, թե արդարի, թե մեղավորի։ Բայց սիրելի եղբայրներ, քույրեր, մենք թույլ պետք է չտանք, որպեսզի թշնամին հաղթի, որ հավատքը տուժվի, սիրելի եղբայրներ, քույրեր, ահա թագավորի մոտ այդ նահանջելու պահն էր, բայց Եղիսեն, Աստծու մարդը, տեսեք ինչ բժշկարար խոսքեր ասեց, սիրելի եղբայրներ, քույրեր, եւ հետո այդ խոսքը ինչ ազդեցություն ունեցավ։ Պատերազմի ընթացքը պարզվում է, որ ոչ թե կախված է թուրու թվանքից, զորքի քանակից, շատությունից, զենքի տեսակից, այլ կախված է Տիրոջ խոսքից, որը մարգարեի միջոցով Աստված ուղղեց իր ժողովրդին, ինչ ասեց։ Եղիսեն ասեց. Տիրոջ խոսքին մտիկ արա, հրավիրում է Աստված մեզի լսել իր խոսքը։ Մենք անընդհատ լսում ենք այս աշխարհի քարոզը, հեռուստատեսությամբ մեր հարևանի հետ շփվելուց, այն մարդը, որը որ ամբարտավանի նման իր հարստության վրա է իր հույսը դրել, անընդհատ այդ մեր աշկը տեսնում է դա։ Մենք էլ տենում ենք, որ մենք հարստություն չունենք, ասում ենք, «Էնի ապահովա, բա մենք ինչ արնելու մեր համար»։ Մենք վաղը ինչ ենք անելու։ Կրիզիսը այն է, սիրելի եղբայրներ, քույրեր, անընդհատ մեր աչքը տեսնում է եւ մեր ականջը լսում է թշնամու քարոզչությունը, բայց Եղիսեն մեզ հրավիրում է լսելու Տիրոջը խոսքին մտիկ արա։ Տերը այսպես կսե, եւ ասում է, թե Աստված ինչ է ասում։ Տերը այսպես կսե. «Վաղը այս ատեն Սամարիայի դռան մեջ մեկ գրիվ բարակ ալյուրը, մեկ սիկղ արծաթի եւ երկու գրիվ գարին, մեկ սիկղ պիտի ծախվի»։ Սա այս միավորները, որ ասում է, ուզում է ասի ահավոր առատություն առնելու։ Համարյա ձրի նման ամեն ինչ ունենալու եք, հենց վաղը։ Աստծուն պետք չի ամիսներ, որ ինքը ինչ-որ նախապատրաստական եսիմ ինչեր անի։ Սա նշանակում է, որ Աստված մի հատ պատրաստի բան վաղը տալիս է ձեզ, չէ՞։ Հիմա հարց առաջանում, լսել, հավատալ նրան, ինչը որ տեսել ես, որ մարդիկ իրանց երեխուն են եփում, թե հավատաս մի հատ ինչ-որ Աստծու մարդու ասացի, Եղիսեի ասացին, որ ասում է Տերը այսպես է ասում։ Ստեղ մի բան է մնում, սիրելի եղբայրներ, քույրեր, միայն հավատալ։ Գործողության գնա արտեր տնկի է Սարային արա, տենց հրավեր չարեց Եղիսեն, որ ասի գնա ամբարներ արա է Սարային արա, որ վաղը ունենաս, գնա լավ ջրի, պարարտանյութ տուր բերք կունենաս։ Զորքը պաշարած, անելանելի վիճակ, ներսում էլ սով։ Հիմա սիրելի եղբայրներ, քույրեր, խոսքա ուղված եւ միայն մարդը կարա հավատա, կարա չհավատա։ Սա կարա մարդը անի, սիրելի եղբայրներ, քույրեր։ Հիսուսը անընդհատ հարցնում է, կհավատաս, որ կանեմ, չէ՞։ Այդ հարցն է մեզ ուղված, ասում է, երբ որ որդին մարդո գա, արդյոք երկրի վրա հավատ կտեսնի, թե չէ։
կգտնի վստահություն, որ մենք վստահում ենք մեր արարչի խոսքին, ոչ թե ուրիշների ասածին, ոչ թե մեր աչքի տեսածին, մեր մտքի հասկացածին։ Սիրելի եղբայրներ, քույրեր, այդ ժամանակ մեր կողքին էլի թշնամին կայնացա։ Հիմա տեսեք, թագավորին մի հատ ուժեղ զորավոր խորհրդական ու զորապետ ուներ, որին ինքը միշտ ամեն ինչում վստահում էր եւ գրված է, որ նրա ձեռքի վրա կկրթներ, հենվում էր, ամեն ինչում հենվում էր այդ իր զորավարի վրա։ Եվ այն զորապետը, որու ձեռքի վրա թագավորը կկրտներ, Աստծո մարդուն պատասխան տվավ ու ուսավ. Եթե Տերը երկինքը պատուհաններ ալ շինի, երկինքը սարքի պատուհան մի հատ մեծ, միթե ասիկա ըլլալու բան է։ Անիկա ասավ, Աստծո մարդն էլ պատասխանեց, դու քու աչքերովդ պիտի տեսնես, բայց անկե պիտի չուտես։ Սիրելի եղբայրներ, քույրեր, հենց որ եղավ Աստծո խոսքը, կողքից եղավ հակառակորդի խոսքը։ Ասում է անգամ երկինքն էլ պատուհաններ սարքի Տերը, այդ բանը ըլլալու չի։ Հիմա թագավորը կանգնած է ընտրության առաջ, ում հավատա, չէ՞։ Ինքը ախր ամեն ինչում կրտնել էր, հենվում էր այդ իր զորապետին։ Եվ սիրելի եղբայրներ, քույրեր, ցավալին որն է, որ մենք այստեղ թագավորի կողմից չենք լսում Աստծո փառաբանության ձայն, Աստծուն շնորհակալություն, որ շնորհակալ եմ Տեր, որ դու քո խոսքը ուղղեցիր ինձ, որ ես ազատված եմ արդեն քո խոսքի համաձայն, ոչ թե զորապետի ասացի, ոչ թե աշկից տեսածի համաձայն, այլ քո խոսքի համաձայն, այն խոսքի, որը ոչինչից կարեցավ այս ամբողջ տիեզերքը ստեղծել, արարել, ոչինչից, միայն իր խոսքով ստեղծվեց։ Բայց հատկապես այդ խոսքին ծայրահեղ անուշադիր եւ մերժած ենք մենք, սիրելի եղբայրներ, քույրեր։ Խոսքը մեր համար անարժեք է դառել։ Դրա համար մենք ամեն ինչին արժեք ենք տալիս, մեր տեսածին, մեր ուրիշներից լսածին, բայց Աստծո վկայությանը չենք հավատում։ Սա ծանր խավար է, սիրելի եղբայրներ, քույրեր։ Թույլ տվեք, որպեսզի Աստծո արեգակը այդ խավարի վրա իրա ծագելով մի պահկվեք այդ լույսից։ Թող Աստված լուսավորի ձեզ, որպեսզի տեսնեք, որ իրա խոսքով դուք բժշկություն ունեք, որ Հիսուս Քրիստոսով կյանք ունեք եւ ժառանգություն ունեք հոր մեջ։ Այսօր ունեք եւ օգտվեք ձեր ժառանգությունից։ Ասում է Երբ որ օձերը կիզում էին այդ ժողովրդին իրանց անհավատության պատճառով, խնդրեցին, ասեցին Տեր, Մովսեսին ասեցին Տիրոջը խնդրիր, որպեսզի այս օձերը մեր մեջից վերցնի, որ այլևս մեզ չկծեն, բայց Մովսեսին Աստված ուրիշ լուծում տվեց։ Ասավ դու էլ մի հատ էլի օձ սարքի կիզող, մի հատ մեծ բանի վրա կախի պղնձի օձ, եւ ժողովրդին ասա, հենց որ կկծեն, այսինքն կծելը մնում է։ Հենց որ օձը կկծի, դուք նայեք այդ օծին, որը որ բարձրացրել էր, եւ երբ որ նայեք կբժշկվեք, չասեց կպեք, քսվեք, մի կտոր պոկեք, գցեք ջրի մեջ խմեք, ոչ մի բան, միայն նայել, սա ինչ է Իրանից ենթադրում, այսինքն մնում է մարդուն միայն վստահել այդ խոսքին, հավատալ։ Միայն հավատքով, Աստված ուրիշ ճանապարհները մերժում, փակում է։ Չկա, նրանք ովքեր հավատացին, նրանց իշխանություն տրվեցավ Աստծո որդիներ կոչվելու, եւ եթե որդիներ, ուրեմն նաեւ ժառանգորդներ, եթե ժառանգորդներ, ապա Քրիստոսի ժառանգակիցները։ Սիրելի եղբայրներ, քույրեր, հիմա թագավորը կանգնած էր այս երկու խոսքի առաջ, բայց մենք չենք տեսնում հաղթանակ այստեղ, մենք տեսնում ենք անորոշ գաղջ հիասթափված վիճակում վերադարձ դեպի իր թագավորական պալատներ, որտեղ կրկին այդ սովն էր, նորից մտավ այդ նույն սով վիճակի մեջ։ Հիմա տեսարանը հետաքրքիր ձևի փոխվում է, սիրելի եղբայրներ, քույրեր, ասում է դռանը առջև 4 բորոտ մարդ կային։ Այդ պարիսներից դուրս, որովհետև բորոտներին առանձին էին, չէին թողում ժողովրդի մեջ մտնեն։ Ասում է դռան առջև 4 բորոտ մարդիկ կային։ Անոնք իրարու ասեցին, իրար մեջ խոսացին, ինչու հոս նստենք մինչև որ մեռնենք։ Եթե մեկա մեռնելու ենք, էլի, եթե մտնենք քաղաք, այնտեղ սովա ու մահ կա, կմեռնենք։ Եթե հոս մնանք, նույնպես կմեռնենք։ Ուրեմն եկեք ասորիներու բանակը գնանք, եթե մեզ ոչ թողեն, կապրենք, եթե մեզ մեռցնեն, կմեռնենք։ Եվ մութ անտենը ելան, որպեսզի ասորիներու բանակը երթան։ Սիրելի եղբայրներ, քույրեր, այն որ
արդեն կյանքը կորցնելու բան չունի էլ, ամեն ինչ կորցրած է, բացարձակ աղքատ է, սպասում է թե երբ պետք է մեռնի, այս մարդը, այս 4 բորոտները, մերժված ամբողջ Իսրայելից, սիրելի եղբայրներ, քույրեր, այս 4 մարդը որոշում են, ասում են, դե այստեղ պետք է մեռնենք, մեկը մեր վրա անօրենությունն ու մահն է, չէ՞, այստեղ պետք է մեռնենք, եկեք փորձենք, գնանք, ողջ կթողանք, ապրենք, չէ, կմեռնենք, մի ստեղ մեռանք, թե քաղաքում մեռանք, թե ընդ մեռանք։ Այ այսպիսի վիճակում իրանք գնացին ու ասում մինչև այդ ասորիների բանակի ծայրը հասան, մարդ չտեսան, բայց տեսան ամեն նրանց ավարը, պալատկեքը իրանց այդ հարստությունները, բաները լրիվ եւ ասում որ այս բորոտները մինչև բանակի ծայրը գնացին ու վրան մտան, կերան, խմեցին եւ անկե արծաթ ու ոսկի ու հանդերձներ վերցրեցին։ Սիրելի եղբայրներ, քույրեր, ամեն ինչ որ իրանց պետք էր, կերան, խմեցին, արծաթ եւ ոսկի վերցրեցին, վրանն էլ կար, անձև չէր գագաթներին, ամեն ինչ ստացան իրանք։ Եվ տեսեք, բայց հետաքրքիր բանը ասում ու տարան պահեցին։ Տարան թաքուն պահեցին։ Քթել եմ հանկարծ մեկը ձեռիցս չտանի, ինչ պետք է անեմ, պետք է տանեմ պահեմ, չէ՞։ Հաջորդ պահին, ասում նորից հետ եկան, ուրիշ վրան մտան։ Դե լիքը վրաններ, հազարավորներ, տասնյակ հազարավորներ եւ անկեալ վերցրեցին ու էլի պահեցին։ Սիրելի եղբայրներ, քույրեր, մի պահ որ մենք այդ Աստծո լույսը տեսնում ենք, մեզ թվում է պետք է սենց կուտակենք, պահենք, որ հանկարծ մեզնից չփախցնի։ Մենք մենակ սպառենք, ուտենք, պահենք, կուտակենք, վաղը կարող է չլինի, չէ՞, էդ էլ անհավատության վախ է, չէ՞, բա որ վաղը չտա են, բա որ էսա գանթ հալանեն, էսա մեր ձեռից խլեն, չէ՞։ Այդ վախն է, բայց սիրելի եղբայրներ, քույրեր, տեսեք Աստված իրանց սրտին կպնում է, հետո իրանք ինչ են ասում։ Ետքը իրարու ասեցին, աղեք չէ մեր արածը, այսօր ավետյաց օր է, ու մենք լուր կեցել ենք, եթե մենք մինչև առավոտյան լույսը սպասենք, մեր անօրենության պատիժը պիտի կրենք, ուստի եկեք երթանք թագավորին ու նրա տանը պատմենք։ Սիրելի եղբայրներ, քույրեր, նրանք հասկացան, որ սա Տիրոջ տվածն է, ու լավ չի, որ իրանք մենակ են ուտում էտի։ Եկեք, այսօր ավետյաց օր է, Աստված ավետել է այս բանը, էսի թող թաքուն չմնա։ Գնանք, ասենք թագավորին եւ նրա տանը, որ այս բանը Աստված արեց մեզի, որ քու թշնամին պարտված է, քու թշնամին քշված է եւ նրա ունեցվածքը քեզ որպես ժառանգություն տված է, քեզ ավար հավաքողի պես պետք է լինես դու։ Քեզ Աստված փրկությունը տվել է, այս լուրը պետք չի որ թաքուն պահվի, ասում եմ մինչև առավոտ, եթե մինչև լույսը բացվել է մենք այս բանը չհայտնենք, մեր հոգիների վրա սա մեղք է, եւ գնում են, դե իրանց ով կթողա մտնեն քաղաք, չէ՞։ Պահապաններին են ասում, պահապաններն էլ գնում են թագավորին հասցնում են այս լուրը։ Սիրելի եղբայրներ, քույրեր, տեսեք էլի թագավորի տեսանկյունից նայեք, Աստված մի ուրիշ կողմից արդեն Մարգարեն ասես չլսեց։ Մի ուրիշ կողմից 4 հատ բորոտ գնացին, տեսան, կերան, եկան, պատմեցին։ Ուրիշ կողմից էլ Աստված ոչ չի կանգնում։ Աստված նորից է խաբար ուղարկում իր ազավակներին։ Ասում են, որ սենց բան կա, ես ժամանակը կարճ է, չկարդամ, բայց ասեմ։ Ուրեմն թագավորին, որ ասում են, թագավորը նստում փոխանակելի ընդունի Աստծո խոսքը սկսում է իր մտքին զոր տալ, ասում է սա հաստատ դարանակալել են, գիտեն, որ մենք սոված ենք, գնացել են դաշտի մեջ ծառերի հետևը պահկվել են, այդ խայծը գցել են մեզի, իբր ընդեղ ուտելիք կա, բան մենք էս սոված ենք, հելնենք էթանք հենց, որ ավարին վրա տանք, ընդեղից կգանք խփեն ու հիմա սիրելի եղբայրներ, քույրեր, ինչքան դժվար է, չէ, որ մարդը կուրությունից ազատվի ու տեսնի Աստծո փրկությունը, ուղղակի վստահի, ոչ թե քննարկի։ Մտքի զորա տալի, սենց ծառաներից էլի մարդիկ ծառաներից, սիրելի եղբայրներ, քույրեր, ուշադիր եղեք, խղճուկ, հետին մարդիկ, էլի, ոչ թե են իր զորապետը, որին ինքը վստահում էր բաներ անում, ծառաներից էլի եկան ասին, թագավոր ասում են, ողորմություն արա, մի 4 հատ ձի կա, մի 5 հատ ձի է մնացել ամբողջ այս քաղաքի մեջ, որ չեն կերել։ Էդ էլ թագավորական երևի բան է, վերջի էնզեն էր, էլի։
ասում է այդ 5 ձին, որ Իսրայելի ժողովրդին պես նվաղած այլ վրները հալ չկա, մարդ իր վրեն թող գնան, գոնե ստուգեն հետ գան քեզ ասեն, ինչ կլինի, եթե չես բանանում, չես ուզում ամբողջ բանով գնաս, գոնե մարդ ուղարկի, թող գնան տեսնեն, խաբար բերեն մեզի, որ դու վստահես։ Ոնց որ Նեմանին իր ծառան ինչ ասեց, ասա որ մի դժվար բան խնդրեր հոկանեիր, չէ՞։ Բա որ հեշտ բան է խնդրել, հիմի արա էլ ինչ կլինի, փորձի, ճաշակեցեք եւ տեսեք, որ Տերը բարի է։ Փորձեք, սիրելի եղբայրներ, քույրեր, ինչ մենք միևնույնն է այլևս կորցնելու բան չունենք, մենք բան չունենք ընդհանրապես։ Եկեք տեսեք, թե Աստված ձեզ ինչի է կանչել, ինչ ժառանգության։ Օգտվեք ու դուք էլ ձեր եղբորն ու քրոջը պատմեք այդ մասին, թող ինքն էլ գնա օգտվի։ Եվ ստեղ սիրելի եղբայրներ, քույրեր, ասում է գնացին, եկան, տեսան եւ եկան պատմեցին եւ ինչ աժոտաժ է սկսվում, սիրելի եղբայրներ, քույրեր, ինչ ուրախություն, Տերը թշնամուն քշել է եւ իրան մեծ ավարա տվել, ամբողջ ժողովուրդը վազքով ելնում է, որ գնա եւ այդ ավարը հավաքի եւ իր սովը կշտացնի Աստծու սարքած սեղանից, սիրելի եղբայրներ, քույրեր, ոչ թե իրանց պատկերացրած, այլ Աստծու սարքած սեղանից ուտեն։ Ես եմ երկնքից իջած հացը, ով որ այս հացը ուտի, իր անձի մեջ կյանք կունենա, ով որ այն ջուրը, որ ես կտամ, պետք է խմեք եւ այլևս էլ չեք ծառավելու, որովհետեւ այդ ջուրը, որ խմեք, ձեր ներսում դառնալու է կյանքի ջրի աղբյուր, որ բխելու է։ Սիրելի եղբայրներ, քույրեր, ստեղ հավատքն էր հարցը։ Աստված ինքը գիտի, որ մենք միանգամից այնց հալալ զուլալ չենք ընդունում էտի, դրա համար մեզ մարգարե է ուղարկում, ծառա է ուղարկում, բորոտ է ուղարկում, տարբեր կողմերից Աստված չի դադրում իր ավետարանի ճշմարտությունը մեզ հասցնելու գործը, բայց սիրելի եղբայրներ, քույրեր, եթե մենք միայն լսողներ լինենք, մեզ օգուտ չի անի այն խոսքը, որ լսվեցավ, սիրելի եղբայրներ, քույրեր, ես ձեզ խնդրում եւ հրավիրում եմ, որպեսզի ձեր աղոթքի մեջ դուք բացվեք Տիրոջ առաջ, չիմանալով, թե Տերը ինչ է պատրաստել ձեր համար, բայց հավատալով, որ նա բարի է եւ ձեզ փրկություն է ապարգևել։ Դուք հավատքով միայն հավատքով կարող եք ընդունել Աստծո ձրի պարգևը, հավիտենական կյանքը իր որդի Հիսուս Քրիստոսը, այն որդեգրությունն ու հավիտյան ժառանգորդ լինելը, սիրելի եղբայրներ, քույրեր։ Աստված թող իր Սուրբ Հոգով իր ուզած ճշմարտությունը մեր սրտերի մեջ հաստատի եւ ինքը մեզ ազատի։ Ասում է, եթե որդին ձեզ ազատ անի, ճշմարտապես ազատ կլինեք։ Սիրելի եղբայրներ, քույրեր, ուզում եմ որպես բան այս վերջում ասեմ, որովհետև դրա վրա ես էլ մուրուն եմ, էլի, այդ որ հակառակ խոսում էր, որ կանգնում էր ու Աստծու ասածին հակառակ, մարգարե ասածին հակառակ անհավատություն էր սերմանում, որ ոնց կարող է տես բանը լինի, ով որ անհավատությանը տես բան ունի իր ներսում, թող դրան թշնամի համարի, իր կողքինը, եթե իրան այդ բանն է ասում, ով է քու երեխեքին պահելու բան, դուք ձեզ տեսեք, որ սատանայի սուտն է, ետից գնացեք ասեք, սիրելի եղբայրներ, քույրեր, տեսեք այդ մարդուն ինչ եղավ, հենց որ այդ լուրը լսվեց, ժողովուրդը վազքով հելան, որ գնան, այդ իրանց ղեկավարին իրանց ոտի տակ կող կրտեցին ու մեռավ գրված է։ Ասում է, ես կարդամ այդտեղը, թագավորը դրանը վերակացու դրեց այդ մարդուն, զորապետին, որու ձեռքի վրա ինքը կկրտներ, ժողովուրդը դրանը մեջ զանիկա կողկրտեցին ու մեռավ, Աստծո մարդու խոսքի համեմատ, որ ասել էր, թե կտեսնես, բայց անկետ չես ուտի։ Սիրելի եղբայրներ, քույրեր, ու եղավ այնպես, ինչպես Աստծո մարդը թագավորին խոսել էր ասելով, վաղը այս ժամանակ այսպիսի բաներ կլինեն։ Սիրելի եղբայրներ, քույրեր, Աստված իր խոսքի ետևում է։ Աստված միայն իր խոսքի ետևում է, Աստված իր խոսքին է Տերը լնում, եւ իր խոսքը, ասում է այդ խոսքը բանը մարմին եղավ եւ մեր մեջ բնակվեցավ եւ մենք տեսանք նրա փառքը։ Աստված ուզում եք ձեզ տեսողություն տա, որպեսզի դուք Հիսուսին տեսնեք, ոչ թե ասեք խաչիր նրան, այլ տեսնեք Հիսուսին, որպես երկնքից իջած մեր համար հոր կողմից ուղարկված կյանք եւ փրկություն։ Աստված օրհնի, սիրելի եղբայրներ, քույրեր, սրտի համարձակությունով, Աստծու խոսքի համաձայն, ուստի ալ համարձակությունով մոտենանք շնորհած աթոռին ողորմություն գտնելու համար։
Փառք ես Տեր Աստված,